ես ցանկանում եմ համանդրության համագործակցած իմ իրավունքներից օգտվել եւ եզրափակ չի մասին դուրս քոսքի ասել։ Արգենի դատը։ Որպես ես խրճից առաջ ունիսին պետք է ասեմ, որ ամենևին ես Հայաստանի համագործակցության դատարաններին չեմ հարգում։ Հիմնավորված ձևով չեմ հարգում բոլոր այն դատավորներին, ովքեր մերժման որոշումներ են կայացրել, սկսված Զինավար Ղուկասյանից, որ անարդար առանց Ֆլորենցի հիմնավորումների մահապատժի ինձ դատապարտեց 20 տարեկաններից։ Ես այդ դատավորներին չեմ հարգում եւ ասում եմ, որ դրանք սահմանափակ են։ Խղճից առաջ ունեցնում եմ, ասում եմ Արգենի դատարան, բայց ես չեմ հարգում։ Որտեղ Մարիա Մելուկյանը ես անմեղ 20 տարի տարակում եմ Հայաստանում, նոր Երևան եկած որևիցե համակարգ չի կատարվում ապտունում համակարգի դատապարտվածներին։ Ասենք ուզենք, որ Հայաստանում երևիցե համակարգ չի կատարվել, ինչը բնականաբար չի կարելի իրականությունը համապատասխանել, որպես տեսնել կամուշ հարաբերությունների աշխարհում համակարգը։ Ավելի հենց համակարգի վերածումը դրանով է պայմանավորված, որ ամեն հատ հնարավորություն ունենա վերադառնալ հասարակության եւ իրական արդյունավետություն իրականացնի։ Չեն անում։ Փաստերը Սողոմոն Քոչարյանի գործով հրդեհական բավարարվածությունը մերժեց նոր Երևան եկած համագործակցի բարոյականի այն պարագայում, որ նեղագրանքը ներկայացնում բավարարվածը խոստովանել է, որ քաղաքական ճնշումների առաջացումն է պահանջված։ Արտուր Հակոբյանի գործով նեղագրանքը պաշտպանող հրդեհական դատարանը լրագրողը տված հարցազրույցի ժամանակ խոստովանել է, որ ասում է 5 սպանություններից 3-ը կասկածում են գոնայի կատարել։ Հրդեհական դատախազությունը ինչի համար է վարույթ հարուցել նոր Երևան եկած համակարգերով։ Ավելի նույն Քոչարյան Սողոմոնը այսօր համերս վիճակում հիվանդանություն բարգաց է 4 ֆակտորոշված հիվանդություններով, որոնք բաժի անհամատեղելի են։ Եվ մեր իշխանությունները չեն ցանկանում օրենքի համաձայն ակնարկում ազատել։ Ես գիտեմ, որ ցուքեր եք ներշում, այն համար արդեն հայտնի չէ, ոչ մնան դերերս հայտնի չի, իսկ այս լազեր մեկնաբանությունն է օրենքի որոշման կապը։ Ես փաստերով կյանքը ցույց եմ, որ ինձ միջև քննադատական ծրագիրը դուք չի արել, դրա մեջ կա դուք չգիտեք, բայց ես ասեմ, դուք արդեն որոշումը կայացրել եք, դուք ներշում եք։ Հայաստանի գործագիտի ցուցմունքը թերագնահատել է
եւ ազատություն տալ բժշկական գիտությունների դոկտորը մամա բաբա գործակցական կենտրոնի եզրակացությունը։ Ողջսով ասում եմ, որ դիտի բանն է նախագահը պատահում։ Աբսուրդի է սա ասում, գոնե ինչ որ մի կերպ գործեք, այս ձևակերպում դրանից է դերում։ Քանի որ շատ ծավալներ ներկայացած տեսնելիության նրանք մի քանի կետից են բախտացած։ Առաջին հերթին դերթե փորձակնություն, մատնահետքային փորձակնություն չնշանակել։ Դրանց վերաբերյալ ժամանակի մեջ եւ օկյանալինել համապատասխան դատական ակտներ, դրանց վերաբերյալ կայացվել է դատական ակտեր, մեր ժամանակյան եւ նրա ներկայացուցիչը համամիջը ներկայացված դատական ակտերի հետ կրկին անգամ դրան բողոքարկել է վերադաս դատական ակտներ, արդյունքում այդ դատական ակտները, այդ դատական ակտերը մտել են օրինական ուժի մեջ, չեն փոփոխվել, չեն բեկանել։ Հետևաբար այդ դատական ակտերում շարադրված հանգամանքների մասին կրկին այս դատական նիստում հայտարարել եւ դա այս դատական նիստի քննության առարկա դարձնելը չի փոխում քաղաքական դատավարության օրենսդրության պահանջներից։ Ինչ վերաբերում է Բարգելի դասարան, հոգեբուժական, հոգեբանական փորձակցություն նշանակելու այդ մասնակցությունը նկատողը Այո, ուրիշ բան չկա։ Չեմ թե չվես, չկողնես։ Ապրի։